Սանկտպետերբուրգում Տավրիչևսկի պատմական պալատում 2015 թվականից ի վեր անցկացվող կանանց եվրասիական համաժողովը դարձել է աշխարհի բոլոր մայրցամաքների սկին առաջնորդներին միավորող խոշորագույն միջազգային հարթակ, քննարկելու ժամանակակից աշխարհում կանանց դերն ու գլոբալ խնդիրների լուծման ընդհանուր մոտեցումներ մշակելու համար։ Կանանց եվրասիական երրորդ համաժողովին աշխարհի լիդեր կանայք կանդրադառնան անվտանգության, սոցիալական առաջընթացի ապահովման, տնտեսության, առողջապահության և բարձր տեխնոլոգիաների ոլորտներին առնչվող հարցերի։ ԱՊՀ պետությունների միջխորհրդարանական վեհաժողովի կենտրոնականում միջոցառմանը մասնակցում են ավելի քան 1500 մասնակից 100 երկրից՝ քաղաքական, հասարակական գործիչներ ու գործարար։ Համաժողովի բացմանը Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը նշեց, կանանց ակտիվությունն ու գործուն մասնակցությունը կյանքի բոլոր ոլորտներում ծառայում է ընդհանուր շահերին, նպաստում է մարդկային ներուժի առավելագույն բացահայտմանը, ինչն աշխարհն առավել լավը դարձնելու հնարավորություն է տալիս։ Растет сотрудничество, взаимодействие, форма. Աճում է համաժողովի համագործակցությունն այնպիսի միավորումների հետ, ինչպիսիք են BRICS-ը, UNIDON, կանանց 20-ակը։ Ժամանակակից դինամիկ փոփոխվող աշխարհը հասարակության պետությունների առջև նոր խնդիրներ է դնում։ Դրանց որոշման մեջ կանայք ավելի ու ավելի ծանրակշիռ դեր են խաղում։ Խոսքը վերաբերում է կայուն տնտեսական զարգացման հարցերին, գլոբալ կլիմայական օրակարգին, բնապահպանական խնդիրներին, կրթության նոր մոտեցումներին, սոցիալական աջակցության համակարգի ավելի արդար, հավասարակշռված սկզբունքներին ների վրա կառուցելու ձգտումին։ Սբալանսիրովանիխ պրինցիպով սիստեմի սոցիալնի պոդդերժկի։ Կանայք գլոբալ առաքելությունը նոր իրականության մեջ երրորդ համաժողովի հատուկ թեման է։ Պանդեմիա կորոնավիրուսը համավարակն էլ ավելի բացահայտեց գոյություն ունեցող խնդիրները, ցույց տալով, որ աշխարհը ստեղ ծարար օրակարգի, ազգային եսասիրությունից եւ վերսագրերի քաղաքականությունից հրաժարվելու կարիք ունի։ Այս բարդ պայմաններում հենց կանայք պետք է ավելի ակտիվ ներգրավեն համաշխարհային խնդիրների լուծման մեջ։ Վալենտինա Մատվիենկոյի հրավերով Սանկտպետերբուրգում գտնվող Հայաստանի Հանրապետության վարչապետի տիկին Աննա Հակոբյանը ելույթ ունեցավ կանանց առաքելությունը խաղաղության եւ վստահության դիվանագիտության զարգացման գործում նիստի շրջանակում։ Հակոբյանը բարձրամյունից հնչեցրեց Արցախյան երկրորդ պատերազմի հետևանքների, Ադրբեջանում պահվող հայ գերիների ազատ արձակման անհրաժեշտության, Ղարաբաղյան հակամարտության լիարժեք կարգավորման եւ տարածաշրջանում երկարատև խաղաղության հաստատման անհրաժեշտության մասին։ Անցյալ տարի այս օրերին մեր ամբողջ ժողովուրդը, յուրաքանչյուր ընտանիք եւ մեզանից յուրաքանչյուրը ծանր օրեր էին ապրում։ Պատերազմը եկավ մեր տուն մարդկային մեծ տառապանքներ պատճառելով։ Այդ տառապանքները մեզանից շատերի համար դեռ շարունակվում են։ Տասնյակ հայ ընտանիքներ ամեն օր սպասում են Ադրբեջանում գերության մեջ գտնվող իրենց որդիների եւ դստրերի վերադարձին։ Մենք բոլորս անհամբեր սպասում ենք նրանց ազատ արձակվելուն։ Շնորհակալ ենք ձեզ, Վալենտինա Իվանովնա, անձնական ջանքերի համար, որոնք ուղղված են այս մարդասիրական խնդրի լուծմանը։ Աննա Հակոբյանը շեշտեց նաև, որ ժողովրդավարական ճանապարհով ընտրված Հայաստանի քաղաքական ղեկավարությունը պատրաստ է կառուցողական երկխոսության տարածաշրջանում թշնամանքի մթնոլորտը հաղթահարելու և տարածաշրջանի բոլոր ժողովուրդների համար խաղաղության դարաշրջանը նշանավորելու նպատակով։ Արդեն 3 տասնամյակից ավելի հայերի եւ ադրբեջանցիների միջև արմատական տարաձայնություններ կան։ Այդ ընթացքում մենք անցել ենք պատերազմներով, թշնամանքի ու մշտական զինված միջադեպերի միջով, բայց այս ամենը չի հանգեցրել Ղարաբաղյան հակամարտության կարգավորմանը։ Այս հակամարտությունը դեռ սպասում է արդար, խաղաղ եւ հետեւաբար երկարաժամկետ կարգավորման։ Մենք բոլորս սպասում ենք երկարատև խաղաղության հաստատմանը։ Անդրադառնալով հակամարտությունների կարգավորման եւ խաղաղության ճանապարհին աշխարհի կանանց դերին, վարչապետի տիկինն առաջարկեց այդ նպատակով ստեղծել այլընտրանքային հարթակներ եւ կառույցներ։ Կանայք իրավունք ունեն ավելի բարձր արտահայտել իրենց մայրական պահանջը իրենց դստրերի եւ որդիների խաղաղ կյանքի համար, ապագա սերունդների հոգատարության եւ սիրո համար։ Կարծում եմ, որ այսօր արդիական է համապատասխան հարթակի ինստիտուցիոնալացման գաղափարը, որի միջոցով մենք եվրասիական տարածքի երկրների կանայք կկարողանանք արտահայտել մեր կարծիքը խաղաղության եւ անվտանգության, մեր հասարակություններում կանանց դերի եւ տեղի, նրանց տնտեսական եւ քաղաքական ներուժի լիարժեք իրացման համար պայմաններ ստեղծելու մասին։ Մենք պատրաստ ենք ամեն ջանք գործադրել այդ գաղափարն իրականացնելու համար։ Վարչապետի տիկինը խաղաղության եւ անվտանգության համատեքստում կարևորեց ժողովրդների միջև բարեկամության եւ փոխմբռնման ամրապնդումը, համագործակցությունը միջազգային հումանիտար խնդիրների լուծման եւ մարդկային արժանապատվությունը հարգելու նպատակով։ Ի պատասխան Աննա Հակոբյանի ելույթին Դաշնային խորհրդի ղեկավարի տեղակալը Կոստանտին Կոսաչովը նշեց, բոլոր ներկաներն ակնկալում են տարածաշրջանում երկարատև խաղաղության հաստատում։ Մարդու իրավունքների պաշտպան Տատյանա Մոսկալկովան էլ շեշտեց, որ աններելի է հայ ռազմագերիների նկատմամբ անմարդկային կտանքները եւ իրաջակցությունը հայտնելով Աննա Հակոբյանին, հայտարարեց, որ պատրաստ են օգնել նման սուր հարցի լուծման համար անհրաժեշտ տեղեկատվություն հավաքագրելով։
Համաժողովին հաջորդել է Տիկին Հակոբյանի և Ռուսաստանի Դաշնության Դաշնային ժողովի Դաշնային խորհրդի ղեկավար Վալենտինա Մատվիենկոյի հանդիպումը, որի ընթացքում կարևորվել է կանանց ձերը խաղաղության հաստատման և ամրապնդման գործում։ Մերի Եգորյան, Արտակ Խևոնդյան, Լուրեր, Սանկտ Պետերբուրգ։